Հիվանդանոցի մի մահճակալի վրա կյանքի ու մահվան պայքարն է շարունակվում, մինչդեռ մյուս կողմում գաղտնի հրամանը նոր արյունալի փոթորկի ազդանշան է տալիս։ Արցիո, մինչ ճշմարտության բացահայտվելը ևս մեկ կյանք կհայտնվի վտանգի մեջ։ Կարծես հաջորդ սերիայում Հունանի վրա կատարված հարձակման հետաքննությունը անսպասելի շրջադարձ կստանա և Արամի դեմ կհայտնվեն այնպիսի ապացույցներ, որոնք կզարմացնեն բոլորին, սակայն իրական դավադրության կազմակերպիչը դեռ կմնա ստվերում։ Մյուս կողմից Գրիշը կսկսի կոտրվել իր վիճակի ծանրությունից, բայց Լեան և ընտանիքի աջակցությունը նրան չեն թողնի հանձնվել։ Միաժամանակ Ավոն Օլգայի հետ կապված մի կարևոր որոշում կընդունի, որը նոր լարվածություն կառաջացնի ընտանիքում։ Իսկ Մանանը, հավանաբար, կհասնի մի կարևոր գաղտնիքի, որը կարող է ցնցել բազմաթիվ հարաբերություններ։ Բայց արդյոք այդ գաղտնիքի բացահայտումից հետո իրական մեղավորը կբացահայտվի, թե կսկսվի ավելի վտանգավոր խաղ։ Եթե ձեզ դուր եկավ մեր տեսանյութը, անպայման սեղմեք հավանել, բաժանորդագրվեք մեր ալիքին և միացրեք զանգակի նշանը, որպեսզի առաջինը տեղեկանաք բոլոր նոր հրապարակումներին։ Այս բոլոր կանխատեսումները հիմնված են միայն մեր անձնական կարծիքի վրա, իրական սյուժեն կարող է տարբերվել ներկայացվածից։